2001 թվականի սեպտեմբերյան ահաբեկչությունից հետո Աֆղանստանի չէ, այդ բաներից էր կարծեմ պատճառաբանում Ալիևը, որ այո, այնտեղ լոգիստիկայի բանն էլ անելու համար իրեն բայց հիմնական ամերիկյան ոչ թե Ալիևը դիմեց, այլ ամերիկյան կողմը նախագահ Բուշը մտավ կոնգրես, խնդրեց մի ընթացակարգ, որ անգլերեն կոչվում է Presidential Waiver Authority, այսինքն խուսանավման նախագահական իրավասություն, եթե թարգմանենք, դա ինչ էր ենթադրում, որ նախագահը գնահատելով ահաբեկչության դեմ պայքարի շրջանակում առաջացած մարտահրավերները կարող է 907-րդ հոդվածը եւ ոչ միայն 907-րդ հոդվածը, այլ փաստաթղթերը շրջանցել, շրջանցում իրականացում էր տարեկան 1 անգամ, դա շրջաբար գարնանն էր իրականացում ապրիլի վերջին, մայիսի սկզբին, 1 անգամ ընդունվող իրավական ակտով, հրամանագրով կատարվում էր ստորագրում էր խուսանավման ակտ եւ 1 տարի գործունեությունը դադարեցում էր բանաձևի։ Դա յուրաքանչյուր 1 տարի մեկ պետք էր կրկնել։ Ներկայումս նույնպես նման իրավիճակում են գտնվում։ 2023 թվականի Արցախի հայաթափուկից հետո պետդեպարտամենտը ոչ թե պետդեպարտամենտը, Սպիտակ տունը խուսանավման հաջորդ ակտը չստորագրեց եւ մինչեւ օգոստոսի 8-ին 907-րդ բանաձևը գործում էր եւ սա Ադրբեջանի համար շատ կարեւոր էր հասնել սրա բողոքում էր Ալիևը, որի նկատմամբ պատժամիջոցներ են բայց որն էր Հայդատի Ամերիկայի հանձնախմբի այսպես ասած դիտարկումը։ Ասում են, նայեք, ամերիկյան կողմը ասում էր, որ մենք Ադրբեջանին չենք տալիս այնպիսի զինատեսակներ, որոնք կարող են օգտագործվել Հայաստանի դեմ։ Հայդատի Ամերիկայի հանձնախումբը ասում էր լավ, բայց դուք տալիս եք իրենց որոշակի տեխնիկական միջոցներ եւ նաեւ օժանդակություն, որը նրանց ռազմական բյուջեում ազատ միջոցներ է առաջացնում, այդ ազատ միջոցները ուղղվում են Հայաստանի Հանրապետության եւ Արցախի դեմ, բայց մյուս կողմից քաղաքական կոնտեքստը ցած փաստորեն կանաչ լույս էր Ադրբեջանին, որ բոլոր ձեր արած հանցագործությունները մեր համար օքեյ են։ Դրա համար նաև շատ մեծ համայնքային ճնշման պայմաններում եւ Հայդատի Ամերիկայի հանձնախմբի կողմից գեներացված 23-24 թվականների համար, 25 թվականի համար այդ Presidential Waiver Authority-ն չստորագրվեց։ Եվ օգոստոսի 8-ին արդեն հայտնի պայմանավորվածությունների արդյունքում ստորագրվեց։ Ադրբեջանը բայց ներկայումս հետապնդում է առհասարակ 907-րդ բանաձևը օրենսդրական մակարդակում վերացնելու կոնգրեսով անցնի։ Այո, որ կոնգրեսը ինքը վերացնի 907-րդ հոդվածը եւ այս առումով Հայդատի Ամերիկայի հանձնախումբը որոշակի հակամիջոցներ արդեն ձեռնարկել է եւ հույս ունենանք, որ Ադրբեջանը իրենց քաղաքական նպատակադրման մեջ չի հաջողի